Սպերմագրաման սերմնայողուկի էակուլատի լաբորատոր հետազոտություն է, որը կիրառվում է տղամարդու վերարտադրողական առողջության և բեղմնավորման կարողության գնահատման համար։ Այս հետազոտությունը օգնում է պարզել, արդյոք տղամարդու գործոնը կարող է դեր ունենալ զույգի անպտղության մեջ, ինչպես նաև գնահատել որոշ ուրոլոգիական խնդիրների, բորբոքային գործընթացների կամ միզասեռական համակարգի հիվանդությունների հնարավոր ազդեցությունը։ Հետազոտության համար օգտագործվում է էակուլատը, սերմնահեղուկը։ Շատ կարևոր է, որ նմուշը հավաքվի ամբողջությամբ, ստերիլ բժշկական տարայի մեջ, քանի որ նույնիսկ մի մասի կորուստը կարող է ազդել արդյունքի վրա։ Սպերմագրամայի ճիշտ արդյունքի համար նախապատրաստումը շատ կարևոր է։ Հետազոտությունից առաջ անհրաժեշտ է պահպանել սեռական զսպվածություն, ցանկալի է խուսափել ալկոհոլից, գերտաքացումից, ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածությունից և ուժեղ սթրեսից։ Վիտամեդ բժշկական կենտրոնում սպերմագրամա հետազոտության համար անհրաժեշտ է գրանցվել նախապես և ստանալ ճիշտ նախապատրաստման թերթիկը։ Սպերմագրամայի ընթացքում գնահատվում են սերմնահեղուկի ծավալը, գույնը, pH-ը, մածուցիկությունը, հեղուկացման ժամանակը, սպերմատոզոիդների կոնցենտրացիան, ընդհանուր քանակը, շարժունակությունը, կենսունակությունը և մորֆոլոգիան։ Վիտամեդում մորֆոլոգիայի գնահատումը կատարվում է Կրյուգերի խիստ չափանիշներով։ Գնահատվում են նաև ագլյուտինացիան, ագրեգացիան, լեյկոցիտները, էրիթրոցիտները, էպիթելիային բջիջները և բորբոքային այլ միկրոսկոպիկ ցուցանիշներ։ Կարևոր է հիշել, սպերմագրամայի արդյունքը չի երաշխավորում կամ բացառում բեղմնավորման հնարավորությունը։ Այն օգնում է գնահատել հավանականությունը և որոշել հետագա քայլերը։ Եթե պլանավորում եք հղիություն, ունեք երկար ժամանակ անպտղություն, վարիկոցել, միզասեռական բորբոքային խնդիրներ կամ ցանկանում եք գնահատել տղամարդու վերարտադրողական առողջությունը, սպերմագրաման կարող է լինել կարևոր առաջին քայլերից մեկը։